Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Մենք իրականում ամիսներ առաջ Հայաստան խմբակցության 4 պատգամավորով պարբերաբար հնարություն ենք ունենում ծանոթանալ այն փաստաթղթին, որը քննարկում էր Երևանի և Բաքվի միջև։ Եվ երբ որ սկսեցինք բարձրաձայնել մեր անհանգստությունները, որի գագաթնակետը եղավ այդ շրջանառության մեջ դրած Փաշինյանի նոր սահմանադրություն, և մենք միանգամից ահազանգեցինք, որ իրականում խոսքը նոր սահմանադրության մասին չէ, այլ ուղղակի փորձ է Ադրբեջանի պահանջը կատարելու և սահմանադրությունից նախաբանը հանելու Հայաստանի անկախության հռչակագրի հիշատակման մասին։ Դրանից հետո Փաշինյանի կամայական որոշմամբ, օրենքների խախտմամբ մեզ արգելվեց։ Օրերս էլի դիմել էինք արտաքին գործերի նախարարություն, նորից առանց պատճառաբանության, և այդ հարցում իրականում մենք դատական գործընթաց ենք ստելու։ Բայց այն ինչ որ հրապարակային ասվել է, որ կոմունիկացիաների բացման կետը հանված է, հստակ ասվել է, այն երեք ենթադրում եմ, թե որ կետերն է, որ չեն համաձայնվել, որովհետև այդտեղ հայկական շահը կար, Ադրբեջանը որը, որ ի նպաստ Հայաստանի է կետերը հանել է, և իրականում Նիկոլ Փաշինյանի այդ երազած, այսօր նաև այստեղ իշխող խմբակցության պատգամավորներն ասում այդ խաղաղության պայմանագիր ասածը, իրականում կարող սպիտակ թուղթ լինել։ Մենակ Նիկոլ Փաշինյանին պետք է սպիտակ թուղթ, որ այն 21 թվականի մուրճից հետո մի ձեռին էլ ունենա սպիտակ թուղթ, թե ժողովուրդ ձեզ բերեցի խաղաղություն։ Իրականում բոլոր հակասություններով կետերը մի կողմ դնելով, այդ պրոբլեմները մի կողմ թողնելով, այսօրվա իշխանության նպատակն է հնարավորինս երկարաձգել իշխանություն, բոլոր հետագա պրոբլեմները թողնելով հաջորդ սերնդի, թողնելով հաջորդ ղեկավարների վրա։ Իրականում դա խաղաղություն չի, իրականում դա պայմանագիր չի, այդպես Աֆրիկյան երկու երկի կարային նույն ձևի թուղթ ստորագրեին, որտեղ մի քանի կետով ամրագրված են միջազգային իրավունքի կամ միջազգային պայմանագրերի տրիվիալ առանձին դրույթներ։